522։ Չէ, խոսքը վերաբերում է ծանր ծայրահեղության վիճակում գտնվող քաղաքացիներին։ Մենք շրջայց ենք կատարել Երևանում եւ տեսնում ենք, որ քաղաքացիները փաստացի հանրային տրանսպորտում 10-ից կամ 15-ից միայն 5-ն է դիմակ գրում, ինչու տեսչական մարմինները ամբողջ ծավալով չեն աշխատում եւ մենք ունենում ենք փաստացի այսպիսի պատկեր, որ օրական 500-300-600 դեպքեր վերացնում։ Այո, շարունակություն չեք կարծում, որ վերահսկողությունը բավարար մակարդակի վրա չէ, 10 տարի հայտարարվեց ստացման մասին, բայց տեսնում ենք հակ տարածքներում միլիարդային չեն պահպանում։ Նախ ինչպես կառավարության նիստի ժամանակ ես իմ խոսքում նշեցի, դիմակների փորձը։ Ինչպես նշեցի կառավարության նիստի ժամանակ, վերջին մեկ շաբաթվա ընթացքում մենք իսկապես ինչ-որ դրական տեղաշարժ ունենք դիմակների կրման ռեժիմի պահպանման առումով, բայց դա դեռ այն իրավիճակը չի, որը որ ցանկալի է եւ որը որ պետք է լինի։ Վերջին շաբաթվա ընթացքում իմ ներով բավականին շատ շրջայցեր են կատարվել, նախազգուշական բավական մեծ աշխատանք է արվել եւ մեր քաղաքականությունն է, որ նախ քաղաքացիներին, տնտեսվարողներին նախազգուշացնել, նրանց այս ռեժիմի մասին նորմալ տեղեկացնել եւ այնուհետեւ արդեն եթե կլինեն այսպես չարամիտ խախտողներ, նոր ինչ որ վերահսկողական միջոցներ կիրառել։ Իհարկե ես ձեզ կխնդրեմ, որ այս հարցերի տակ այն գերատեսչության ով որ պատասխանատուն է, բայց իմ մասով սա կարող եմ ասել, հանրային տրանսպորտում, այո ճիշտ եք ասում, դեռ պահպանման այսպես շատ նվազ ցուցանիշներ ունենք, ինչը որ դժվարացնում է իրավիճակը։ Պիտի նշեմ, որ այս պահին մենք ունենք այն իրավիճակը, որ կարող ենք դիմակների համատարած կրելու պարագայում բավական լավ ազդեցություն ունենանք։ Իրավիճակը դեռ կառավարելի է, դեռ թվերը ահագնացող չեն, բայց տեմպը անընդհատ աճի պահպանվում է։ Ուստի երբ որ վարակը դուրս է գալիս կառավարման շրջանակներից, շատ ավելի բարդ միջոցառումներ են պետք դրա վրա ազդելու, դրա կորը նվազեցնելու առումով։ Իհարկե պատվաստումները եւս մի գործիք են հանդիսանում, որ պետք է օգնեն մեզ հաղթահարելու, բայց պատվաստումները ավելի երկարաժամկետ այսպիսի պահանջ կա, պիտի առաջին դեղաչափը ստանալ, երկրորդ դեղաչափը ստանալ, դրանից հետո որոշ ժամանակ հետո նոր իմունիտետը ձևավորվում է։ Ուստի պիտի հորդորեմ, խնդրեմ, որ իսկապես զգոն լինենք, պահենք այս պարզ պրիմիտիվ կանոնը, որը որ կարող է մեր հարազատի կամ կողքը կանգնած անձի համար կյանքի մահու խնդիր լինել։ Հոկտեմբերի 1-ից ասացիք ստացումներ են լինելու, հոգական հաստատություններ են լինելու, մշտապես պետք է անցնենք կամ պատվաստվել, բավարար չափով պատվաստանյութ ունենք, թե ոչ, որովհետև տեղեկատվություն կար, որ մասնավորապես Սպուտնիկ V-ն վերջացել է պոլիկլինիկաներում եւ մարդիկ փաստի առաջ են կանգնել, չեն կարողանում օրինակ երկրորդ տեղաչափը ստանալ։ Այո, իհարկե մենք բավարար պատվաստանյութերի պաշարներ ունենք։ Ես անպայման իհարկե կնշեմ, ուրեմն Սպուտնիկ V-ի հետ կապված ես տվել եմ պարզաբանում, բայց նորից կրկնեմ մեր քաղաքացիների համար, որ այո, արտադրական պրոցեսների որոշակի հապաղում կա, ինչը նաև մատակարարման ժամկետներն է մի փոքր հապաղեցնում, բայց հույս ունենք մյուս շաբաթ արդեն կստանանք երկրորդ դեղաչափը եւ նորից պիտի շեշտեմ, որ ցուցումը առաջին եւ երկրորդ դեղաչափերի միջեւ պետք է լինի առնվազն 21 կամ 28 օր, նայած որ պատվաստանյութն է եւ դրանից հետո կատարված դեղաչափերը որևէ արդյունավետության նվազման խնդիր չեն առաջացնում։ Ուստի որևէ խնդիր չկա, պետք է սպասել, երկրորդ դեղաչափը կստանանք եւ մեր քաղաքացիները հանգիստ երկով կստանան նաեւ դա։ Բայց պիտի նշեմ, որ AstraZeneca եւ չինական պատվաստանյութերը առկա են, բոլոր պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները համալրված են եւ մեր քաղաքացիները հանգիստ կերպով կարող են դիմել։ Ինչ վերաբերում է առաջիկայում սպասվող սահմանափակումներին, նշեմ, որ շեշտադրվում է իհարկե ուսուցչական անձնակազմի եւ բուհերում պրոֆեսորադասախոսական անձնակազմի, բայց սա վերաբերում է բոլոր տնտեսվարող կազմակերպություններին եւ մենք ամեն ինչ պիտի անենք, որ այդ մեծ հոսքը, որ սպասվում է պատվաստողների, արդյունավետ հանգիստ կերպով կազմակերպենք։ Ես նշեցի, որ 3 օրական արդեն 7000-ը անցել ենք պատվաստման ցուցանիշի, ինչը ցույց է տալիս, որ այո, քաղաքացիները շատ ավելի հակված են գնալ պատվաստվել։
Իհարկե ունենք, մենք հստակ կերպով մեր ուրեմն ստատիստիկ տվյալները վարում ենք, այո ունենք վարակման դեպքեր, մի քանի տասնյակ, մենք եթե իրականացրել ենք 267,000 պատվաստում, դրա շրջանակներում մի քանի տասնյակ դեպքեր ունենք, որ քաղաքացիները վարակվել են, բայց նաև ունենք, որ շատ ավելի մեղմ է ընթացել հիվանդությունը նրանց մոտ, բայց ծանր դեպքեր կարելի ասել չենք ունեցել, բայց պիտի նշեմ, որ այս դելտա շտամը իհարկե որոշակի փոփոխություններ է բերում եւ թե վարակելիության ավելի բարձր մակարդակ է ապահովում եւ թե հիվանդացությունը ավելի ծանր ընթացքով է գնում։ Այսինքն նույն պատվաստման դեպքում դելտա շտամի դեպքում վարակման դեպքում Ամեն դեպքում վարակվելու ռիսկը պահպանվում է, բայց վարակվելու արդյունքում ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացք տանելու ռիսկը շատ նվազ է։ Սակայն տոկոսան ցուցանիշ եթե միջազգային ինչ-որ փոքր կա ուսումնասիրված է, իհարկե քննող շտամը ամեն դեպքում Կան որոշակի արդեն արվում են հետազոտություններ եւ եթե ալֆայի շտամի ժամանակ այն ժամանակ աշնան եւ գարնան անգլիականի պարագայում որոշ պատվաստանյութերի արդյունավետությունը մինչեւ 90% էր, ցավոք սրտի որոշակի նվազում նկատվում է վարակելիության առումով եւ հիվանդացության ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացքի, բայց միևնույնն է մենք մի շարք երկրների հոսպիտալացման ցուցանիշները երբ որ դիտարկում ենք տեսնում ենք, որ 99% հոսպիտալացվածների դրանք չպատվաստված քաղաքացիներն են։ Տիկին նախարար հայտնի է, որ բնակչության շուրջ 9%-ն է պատվաստվել եւ դուք ասացիք, որ նախատեսվածից ավելի շատ է նախարարության կառավարության նիստին վարչապետը ասաց, որ նախատեսվածից ավելի շատ են պատվաստումները, կանխատեսում կա, թե մինչ տարեվերջ ինչքան կլինի այդ համամասնությունը բնակչության համար։ Դժվար է կանխատեսումներ անել, բայց առաջիկայում, երբ որ գիտեք, արձակուրդային սեզոնը հիմա կավարտվի եւ մեր քաղաքացիները սեպտեմբերից շատ ավելի վստահ եմ տեմպը կմեծանա, սեպտեմբերը ամփոփելով մենք իհարկե կունենանք կանխատեսում, թե մինչեւ տարվա վերջ բնակչության որ հատվածը պատվաստված կլինի։ Մի կողմից պատվաստումը կամավոր հիմունքներով է, մյուս կողմից հաստորեն սեպտեմբերից ստացվում են այդ հստացումները, համաձայն որոնց չպատվաստվելու դեպքում սակայն երկու անգամ արտադրի թեստի համար վճարի։ Կրթությամբ, մասնագիտությամբ իրավաբան նախարարը ինչպես է գնահատում դա։ Չեմ կարծում, որ այստեղ կրթությունը կամ մասնագիտությունը որևէ կապ ունի նախարարի եւ հստակ է սիրելի քաղաքացիներ, հարգելի լրագրողներ, մենք ունենք մարտահրավեր։ Այս մարտահրավերը այո երկար է ձգվում, բայց դրանից մեր զգոնությունը եւ դրա կառավարություն պիտի անենք ամեն ինչ պաշտպանելու մեր քաղաքացիների առողջությունը, կյանքը։ Եվ իհարկե անհարմարությունները եւ որոշակի սահմանափակումները եւս գործիքակազմ են, որով մենք պիտի հասնենք այդ նպատակին։ Իհարկե պատվաստումները կամավոր են, բայց եթե անձինք որոշ պատճառներով հրաժարվում են պատվաստում անցնելուց, ապա նրանց հնարավորություն է ընձեռվում հավաստելու ոչ վարակակիր լինելու փաստը եւ ներկայանալու աշխատանքի, չվարակելու իր գոլեգաներին, չվարակելու, եթե բերում ենք ուսուցիչների օրինակը, աշակերտներին եւ աշակերտներն էլ իրենց հերթին արդեն տանը մեծասահասակ տատիկ պապիկներին։ Գիտեք, որևէ պարտադրանք։ Եթե նպատակը արդյունավետ պայքարը ինչու թեստավորումն անվճար չէ, ինչու է վճարողի, որովհետև քաղաքացին չի ուզում պատվաստվել եւ թեստավորման համար պետք է վճարի։ Այստեղ խախտվում է ինչ-որ բան, հավասարություն չկա։ Գիտեք, երբ որ քաղաքացին ճամփորդում է, նա եւս կարող է եւ պատվաստվել, պատվաստ տրամադրում է պետությունը, բայց եթե չի ցանկանում, նա եւս հանձնում է ՊՇՌ թեստ եւ դրանով ճամփորդում է եւ դրա համար վճարում է։ Ցավոք սրտի մեր երկրի եւ որևէ երկրի շատ երևի բացառիկ պարագաներ կլինեն, որ կարող են իրենց թույլ տալ նման, այսպես շռայլություն, ճոխություն, մեր կարծիքով այս պահին էլ պետությունը բավական մեծ միջոցներ է ներդնում պահպանելու առողջությունը քաղաքացիների եւ բուժում է հիվանդանալու պարագայում, ինչը իհարկե
պարտավորությունն է եւ դա իրականացվում է։ Դպրոցային սարքավորումների խնդիր կար դեռ նախորդ տարի այս շրջանում եւ մարդիկ երբեմն իրենց կապերով փորձում էին այստեղ-այնտեղից ավելի քան վճարումներով բերել։ Այս պահին ինչ զինվածություն ունենք, ես հիշում եմ, որ Հակոբ Արշակյան նույնիսկ հավաքում էր չաշխատող սարքերը եւ նորոգել էր տալիս։ Ինչ վիճակ է մեզ մոտ, վիճակագրություն ներկայացրեք, Այո, սիրո։ Տեսեք, անցյալ տարի, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում կտրուկ ավելացավ թթվածնի կարիքը հիվանդանոցներում եւ մենք բոլոր միջոցառումները ձեռնարկեցինք համալրելու մեր հիվանդանոցները նոր թթվածնային կայաններով, բայց բացի թթվածնային կայաններից նաեւ ուրեմն թթվածնի հագեցուցիչներով, այդ կոնցենտրատորներով։ Բացի դրանից մենք անցյալ տարի ներդրեցինք տնային խնամքի, COVID խնամքի ծրագիրը, ինչպես ասում եք, շատ դեպքերում քաղաքացիները իրենց միջոցներով էին տանը կոնցենտրատորները հայթայթում եւ փորձում այդպես խնդիրը լուծել։ Մենք այս ծրագիրը հաջողությամբ արդեն 6-7 ամիս է գործարկում ենք եւ ամսական մինչեւ 70-80 պացիենտներ, ովքեր որ բժշկական օգնության հոսպիտալում կարիքը չունեն, տանն են գտնվում, բայց օգտվում են մեր կողմից տրամադրված կոնցենտրատորներով, սա եւս կարծում եմ կարևոր նախաձեռնություն է, ինչու երբ որ թվերը բարձրանում են, մեզ համար ամեն մահճակալը դառնում է շատ այսպես կարևոր, որպեսզի հնարավորինս արագ ազատվի եւ հաջորդիվ սպասող քաղաքացիները ստանան ժամանակին իրենց բժշկական օգնությունը։ Պիտի նախարար պատասխանների իրականացման փուլում մեծ ցանկ կար հակացությունների, հարցակերտիկ էր լրացում, կոնսուլտացիաներ էին, համենայնիվ այդպես ներկայացվում էր, որ պիտի իրականացվեն պատասխանները։ Ընթացքում ստացվել, որ ոչ մի բան այդ վարկածներից չի իրականացվում, ասում են նույնիսկ, որ ուղղակի ազատորեն կարելի է մտնել պատվաստներ։ Եթե արտասահմանի պարագային բնակչությունը հիմնականում ապահովագրություն ունի եւ տեղյակ է առողջական խնդիրներից, Հայաստանի Հանրապետությունում նման բան չկա։ Ինչպես եք մեկնաբանում, ինչը փոխվեց, որ մարդիկ կարող են ազատորեն առանց իրենց առողջական զարգացումից իմանալու գնալ եւ պատվաստվել։ Ոչինչ չի փոխվել, տեսեք, երկու հասկացություններ շփոթում ենք իրար հետ։ Մեկը դա զգուշացման թերթիկն է։ Մենք մեր քաղաքացիներին տրամադրում ենք այն բոլոր նախազգուշացումները, որոնք որ պարտադիր են տվյալ պատվաստանյութի օգտագործման, այո, թերթիկի թույլ տվեք։ Ներողություն, թույլ կտակ պատասխանեմ, հետո եթե բաց կմնա, լրացուցիչ հարց կտակ։ Ուրեմն հակացուցումները չեն փոխվել, դրանք ամեն պատվաստանյութի համար առանձին են եւ մեր կողմից մշակված բոլոր փաստաթղթերում տեղ են գտել եւ առկա են։ Գոյություն ունեն ժամանակավոր հակացուցումներ եւ գոյություն ունեն բացարձակ հակացուցումներ։ Բացարձակ հակացուցումների ցանկը շատ փոքր է, դա մի քանի այսպես վիճակներն է, որը եթե կուզեք ծանոթանալ, մենք մի քանի անգամ մեր կայքում հրապարակել ենք, իսկ ժամանակավոր հակացուցումներն են, օրինակ ջերմության առկայությունը կամ բարձր զարկերակային ճնշումը, որը այդ պահին չեն իրականացնում պատվաստումը եւ մեր բժիշկները բոլորի ջերմությունը չափում են, ճնշումը չափում են, հարցնում են ինքնազգացողության մասին, մասնագիտական հարցերը տալիս են, այնուհետև իրականացնում են պատվաստումը։ Սակայն երբ որ կարգավորվում է այս խնդիրները ժամանակավոր, քաղաքացին կարող է հանգիստ պատվաստվել։ Կարելի է Շնորհակալություն, բայց ես արդեն ձեր հարցնելու վերջ։ Գյումրիում ես Երևանում տեղեկություններ կամ ողջունած մանկական հիվանդանոցները ու հիմնականում սուշնչառական խնդիրներ։ Արդյոք սա հենց երկա շտամը չէ։ Ինչ տեղեկություններն են եւ ինչ ուսումնասիրություններ են անում մանկական հիվանդանոցներում այդ գետրարաբեռնվածության կառուցումը։ Այո, իհարկե դա դելտա շտամը չէ, պետք չէ խնդրում եմ շփոթել, այո, ՍՇՎ-ներով մենք ունենք որոշակի դիմելության աճ եւ դա պայմանավորված է քաղաքացիները մեկնում են հանգստի, ծովափ, վերադառնում են եւ որոշակի շրջանառություն է տեղի ունենում։ Պետք է ասեմ, որ աշնան առաջին ամիսները եւս նման ռիսկերը դեռ կպահպանվեն դիմելության աճի։ Մենք հետևում ենք, որոշակի ժամանակ առ ժամանակ հետազոտություններ
հարցեր անում ենք, թե դրանք ՍՇՎ-ներ են, գրիպի ինչ տեսակներն են, առաջիկայում կլինի նաև սեպտեմբերից հասանելի պոլիկլինիկաներում գրիպի դեմ պատվաստանյութերը, որը ամեն տարի իրականացվում է եւ ռիսկի խմբի քաղաքացիները հանգիստ կարող են դիմել, պատվաստվել, որպեսզի աշտան գրիպի շտամերից զերծ մնան։ Այսինքն կորոնա վարակ չեն բալիկները, Ոչ, մենք կրոնում ունենք COVID հատուկ բաժանմունք երեխաների համար եւ այնտեղ են բուժվում երեխա պացիենտները, բայց փոքրաթիվ են շատ, այսպես, այո։ Լավ, եւ վերջին հարցը, դուք մի պահ դժգոհում եք հասարակության զգոնությունից այս վիրուսի պայքարի տարբեր քաղաքականության նկատմամբ եւ դուք արդյոք չեք կարծում, որ հենց ձեզնից է գալիս այս խնդիրը, այս նախարարությունից, որովհետեւ մենք մեր միջավայրերում լսում ենք, որ անգամ մահեկան 22 տարեկանի մի քիչ ավելի ասենք 30 տարեկանի մահեր են գրանցվել, արդյոք ձեր թվերի մեջ այս վիճակագրությունը չհրապարակելու պատճառով չէ, որ հասարակությունը զգոնությունը թույլատրել է։ Բայց դադարել է հրապարակել, թե ինչ տարիքի հիվանդներ եւ մահեր ունեն։ Պիտի ասեմ, որ հենց առաջին դեպքը, որ որևէ կողմնակի այսպիսի հիվանդություններ չունեցող անձանց մասին, ես շատ բաց կերպով հրապարակել եմ, բայց գիտեք, երբ որ մենք ունեինք վերջին ամիսը չհաշված, բայց 2-3 ամիս առաջ բավական բարվոք իրավիճակ, մենք փորձում ենք անհարկի սահմանափակումներ, քաղաքացիներին անընդհատ ստրեսի մեջ պահելուց զերծ մնալ։ Դրա համար երբ որ թվերը նվազ են, երբ որ մենք ունենք իսկապես հանգիստ իրավիճակ, դա մի ռեժիմ է ենթադրում, բայց հիմա այս պահին ելնելով իրավիճակից մենք փոփոխում ենք, խստացնում ենք գործիքակազմը նաև այսպես փոփոխում է եւ ես պիտի շնորհակալություն հայտնեմ նաև մեր լրագրողներին, ովքեր այսօր ես նկատում եմ գրեթե բոլորը հստակ դիմակներով են եւ սա շատ ողջունելի է, շատ կարեւոր է։ Գործընթացը ընթանում է, բայց մանրամասների հետ կապված պիտի խնդրեմ, որ իմ գործընկեր պարոն Քերոփյանին հարցեր տաք, որտեղ համակարգող նախարարությունը իրենք են։ Շնորհակալություն։